Գիմբելայիտանը հայկական գաթան այս անգամ պատրաստվում է ոչ թե ավանդական խորիզով, այլ շոկոլադով։ Եվրոպականի ու հայկականի անսովոր, բայց շատ համեղ համադրություն է ստացել Ելենան, ով անձամբ է պատրաստել գաթան։ Հայկական կենցաղը մի փոքր անսովոր, բայց շատ ջերմ ու հետաքրքիր է Ելենայի համար, ով սեպտեմբերին է ժամանել Հայաստան հայ կամավորների միության ծրագրի շրջանակներում։ Ես Ելենան եմ, Ֆրանսիայից, 21 տարեկան։ Հայաստան եմ ժամանել սեպտեմբերի կեսերին։ Իմ հյուրընկալ ընտանիքում ինձ ամենաշատը տպավորել է բնակարանի կահավորանքը։ Այն շատ է տարբերվում ֆրանսիական բնակարանից, շատ հետաքրքիր էր, բայց ամենաշատը տպավորվել եմ նրանից, թե ինչպես ինձ ողջունեցին և ընդունեցին այս ընտանիքում։ Առաջին օրն ինձ մեծ սեղան էր սպասում հայկական ուտեստներով, որոնք նախկինում չէի համտեսել, ապուր, գաթա։ Դա մեծ անակնկալ էր, ես շատ տպավորված էի։ Ապագա լրագրող Ելենային հայ կամավորների միության մասին պատմել է ընկերներից մեկը, հետո ինքն է փնտրել, հարց ու փորձ արել ու որոշել, գալիս է Հայաստան։ Որոշեցի գալ Հայաստան, որովհետև իմ համալսարանական կուրսի շրջանակում պետք է պրակտիկա անցնեմ այլ երկրում։ Ես սովորում եմ Ռեննում, Բրետանում և ընտրության մեծ հնարավորություն ունեի, թե որ երկրում անցնեմ պրակտիկան։ Մի ընկեր ինձ պատմեց, որ հայ կամավորների միությունը առաջարկում է անհատականացված ծրագրեր, և ես կարող եմ ընտրել, թե ինչով եմ ուզում զբաղվել և աշխատել այն ոլորտներում, որոնք ինձ հետաքրքրում են։ Հետո հասկացա, որ Հայաստանի մասին ոչինչ չգիտեմ, եկա Հայաստան և չեմ փոշմանել։ Հյուրընկալ ընտանիքում Ելենան մնալու է մինչև փետրվար, բաժանումը, ինչպես տիկին Բելլան է նշում, դժվար է լինելու, ընտանիքի անդամի պես են սիրում Ելենային։ Հապյուրեցինք, կրկվեցինք, շատ լավ տպավորություն թողեց Կապուտաչյա մեր աղջիկը, հա ու կոպված, ոչ մրսեց, ոչ հիվանդացավ, շատ շպտերես աղջիկը, դա մեծ նշանակություն ունի, լավ շպվող, շատ ճշտապահ, իրար ժամին, ուտելը, վերկանալը, գալը, եթե ուշանում ա, զանգում ասում ա, միայն դրական էմոցիաներ ենք տալիս իր մի աղջիկի դեմ ոչ հաստացող, բայց ոչ մի տագնապալի ինչ-որ բան էր չլի։ Հայ կամավորների միության շնորհիվ Ելենան ծանոթացել է այն կազմակերպությունների հետ, որտեղ այժմ աշխատում է։ Նա ֆրանսերեն է դասավանդում Մասիս քաղաքի երիտասարդական կենտրոնում, հաճախում է եղարվեստի դասերի, մշակութային հոդվածներ է գրում, ֆրանսալեզու թերթում, անգլերենից ֆրանսերեն թարգմանություններ է անում բնապահպանական կայքում։ Երբ ես ժամանեցի Հայաստան, սեպտեմբերի կեսերն էին, հայերի համար բարդ ժամանակահատված էր, Ղարաբաղը հանձնվել էր Ադրբեջանին։ Ուստի ես մեծ տխրություն զգացի, կիսում էի այդ էմոցիաները և դա շատ հզոր պահ է։ Ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ վայելել հայկական մշակույթը, հաճախ եմ էքսկուրսիաների գնում, եղել եմ օպերայում, թատրոններ եմ հաճախել։ Հոստմայրիկս լիովին վստահում է ինձ, այնպես, որ ես կարող եմ ավելի ուշ տուն գնալ։ Ամեն օր նախաճաշում եմ հյուրընկալ ընտանիքիս հետ, ուտելիքների մեծ մասն իսկապես հիանալի է, երբեմն փորձում եմ ուտելիքների անունները հայերեն ասել։ Տիկին Բելլան արդեն հասցրել է Ելենային ծանոթացնել հայկական ավանդական խոհանոցի հետ։ Անկեղծանում է, մի փոքր մտավախություն ուներ, որ հայկական համերը կարող են անսովոր թվալ Ելենային։ Ես մի քիչ մտավախություն ունեի, դե ֆրանսիացիք ուրիշ կերպ են վերաբերվում, չէ, ուտելուն, սիրում են համեղ, բան, բայց շատ հավանեց մեր խոհանոցը։ Օրինակ, որ ուտելիքը ամենաշատ հավանեց։ Դե ամառվա տոլման էլ չեմ ասում, ամառվանը շատ էր հավանել, բանով, գաթան ասեցի։ Գաթան գտան։ Հետո, հա, այն սոուսները, բադրջանով, բանջարեղեններով, կանաչիները, դուրումը, կանաչիով, ինքն էլ ասով էր սարքել արդեն պտտացնումը, դժգոհ չլինում ոչ մի բանից։ Ելենան արդեն հասցրել է շրջել Հայաստանով, ծանոթանալ ու ավելի սիրել այն, զարմացել է, թե որքան շատ են եկեղեցիներն ու վանքերը Հայաստանում։ Ամեն օր բացահայտում եմ Հայաստանը, ամեն շաբաթ էքսկուրսիաների եմ գնում հայ կամավորների միության հետ, եղել եմ Տավուշում, Լոռիում, Սյունիքում, մեծ բավականություն եմ ստացել։ Տեսախցիկով ֆիքսում եմ ամեն ինչ, որ հետո կիսվեմ այս հիշողություններով Ֆրանսիայում գտնվող իմ ընկերների և ընտանիքի հետ, որոնք նույնպես ծանոթ չեն Հայաստանին։